շնորհակալություն։ Ես այսօր ուզում եմ անդրադառնալ մի քանի թվերի, որոնք ցույց են տալիս, թե իրականում վերջին 3 տարիներին ինչպիսի որակական եւ քանակական նաեւ առումով ինչպիսի փոփոխություններ են տեղի ունեցել Հայաստանի Հանրապետությունում։ Ինչու եմ այս թվերի մասին անդրադառնում, որովհետեւ հաճախ երբ որ խոսում են տնտեսությունից, նշում են, որ բան չի փոխվել, բայց որևէ թվային փաստարկների չեն անդրադառնում։ Մի քանի ցուցանիշ այնուամենայնիվ անդրադառնամ, մասնավորապես աշխատատեղերի մասով։ Մարտ ամսին 2021 թվականի մարտ ամսին գրանցվել է 622500 աշխատատեղ, որը 85500-ով կամ ավելի քան 16%-ով ավել է 2018 թվականի նույն ցուցանիշից։ Հաջորդ կարևոր ցուցանիշը նորից այդ 622000 աշխատատեղի հետ կապված։ Այդ 622500 աշխատատեղի տեղին մարտ ամսին վճարվել է 131.5 միլիարդ դրամ աշխատավարձ, որը 38 միլիարդ դրամով կամ 40%-ով ավելին է 2018 թվականի նույն ամսվա ցուցանիշից։ 38 միլիարդ դրամ կամ 40%-ով մարդիկ ավելի շատ եկամուտ են ստացել ընդ որում 16% աշխատատեղերի ավելացման պայմաններում, այսինքն եկամուտի մի մասը ուղղակի մարդկանց բարձրացված աշխատավարձներին է գնացել, եւ դա ապացուցում է հաջորդ ցուցանիշը. մեկ աշխատողի միջին եկամուտը 2011 թվականի մարտին 211300 դրամ է եղել, որը 21.4%-ով կամ 37200 դրամով ավել է 3 տարի առաջ 2018 թվականի մարտի ցուցանիշից։ Եվ բնականաբար այս դրական ցուցանիշները բերել են օրինակ այլ ցուցանիշների տեսանելի ավելացման։ Տեսեք, հարկերը առաջին 4 ամիսներին, հունվար, փետրվար, մարտ, ապրիլ ամիսներին 146.7 միլիարդով կամ ուղիղ 40%-ով ավելին են, քան 2018 թվականի առաջին 4 ամիսների ընթացքում։ Բացի այդ, նշեմ նաև, որ երկարատև տևական, այսպես ասած, անկումից հետո, որը կապված էր կորոնավիրուսի եւ պատերազմի հետ մեկտեղ, Հայաստանի տնտեսությունը մտել է աճի փուլ, եւ մարտ ամսին տնտեսական ակտիվության ցուցանիշը աճել էր 3.8%-ով։ Կանխատեսվում է ապրիլ ամսին շատ ավելի բարձր ընդհուպ երկնիշ տնտեսական ակտիվության ցուցանիշի ավելացում։ Մասնավորապես մարտ ամսին շինարարությունը աճել է 10.8%-ով, էլեկտրաէներգիայի արտադրությունը 18.3%-ով, արդյունաբերությունը 3.8%-ով, ընդհանրապես արտահանումը 21.8%-ով, մեր երկրից ապրանքների արտահանումը աճել է մարտ ամսին անցած տարվա մարտի համեմատ 21.8%-ով, իսկ առհասարակ արտաքին առևտրաշրջանառությունը ավելացել է 10.2%-ով։ Ես այստեղ օրինակ կառանձնացնեի էլեկտրաէներգիայի արտադրությունը, սա ամենակարևոր ցուցիչն է տնտեսության աշխուժացման, որովհետև եթե չկա տնտեսության մեջ աշխուժացում, չէր կարող էլեկտրաէներգիայի արտադրությունը երկնիշ ընդհուպ մոտ 20%-ով աճել։ Սա ցույց է տալիս, որ մեր երկարատև այդ խնդիրներով շրջանը տնտեսական ավարտվել է, եւ մենք մտնում ենք կայուն տնտեսական աճերի փուլ, եւ այո, Հայաստանում ապագա կա, և Հայաստանի տնտեսությունը ապագա ունի, և այդ ապագան միասին, սիրելի ժողովուրդ, բոլորս կերտելու ենք։ Շնորհակալություն։